Բարև ողջույն, ձեզ հետ Յումանյանը եւ մենք այսօր կսկսենք ուսումնասիրել թե ինչ նորություններ տեղի ունեցան մի քանի օրվա ընթացքում եւ ամփոփել մի ողջ հաղորդման շրջանակներում։ Կխոսենք Apple-ի հիասքանչ արկածներից Եվրոմիության օրենսդրության մեջ, ինչպես նաեւ TSMC ընկերության արկածների մասին կզրուցենք, որ տեղի են ունենում ԱՄՆ-ի եւ Չինաստանի մեջ բումերանգի տեսքով։ Ձեզ հետ Յումանյանը, թողնում ենք անպայման հավանելու կոճակը եւ մեկնաբանություն, ինչպես նաեւ չենք մոռանում սխմել կարմիր կոճակը եւ սկսում ենք։ TSMC ընկերությունը հետագա տարվա ընթացքում առաջին քառորդում կարելի ասել կկորցնի 15-ից 20% ընդհանուր եկամտային աճ։ Ինչով է դա պայմանավորված։ TSMC ընկերությունը շատերին կարող է ծանոթ չլինել, այսինքն ինչ հույս կարևոր լուրեր, որ ընդհանրապես արծարծում ենք այս թեմայի շրջանակներում։ TSMC-ն բավականին մեծ միջազգային ընկերություն է, որն իր մեջ ներառում է մի քանի այլ ընկերություններ եւս։ Նրանք հիմնականում զբաղվում են ուրեմն չիպերի արտադրությամբ, այն չիպերը, որոնք օգտագործվում են AMD, Intel, ինչպես նաեւ բազում այլ ուրեմն համակարգիչների եւ սմարթֆոնների համար պրոցեսորներ արտադրելու ոլորտում։ Այսինքն այդ ընկերությունը կարելի է ասել աշխարհի մակարդակով միակ ընկերություններից մեկն է, որը հենց զբաղվում է ուրեմն չիպերի արտադրությամբ եւ հույս կարեւորը հենց կենցաղային տեխնիկայի եւ ոչ միայն արտադրության ոլորտում։ Դրանից առաջ գոյություն ուներ Global Foundries ընկերությունը, իր դիսլոկացիան հիմնականում Եվրոպայում էր եւ այնտեղ նույնպես արտադրվում են AMD-ի ու Intel-ի չիպեր։ Սակայն որոշ ժամանակ անց հիմնական մենաշնորը իր վրա վերցրեց TSMC ընկերությունը։ Խնդիրն առաջացավ այն ժամանակ, երբ TSMC ընկերությունը որոշեց համարյա թե սկզբից 12 միլիարդի, այնուհետև 25 չէ, այնուհետև 40 միլիարդի ներդրում ունենալ ուրեմն ԱՄՆ-ի Արիզոնա նահանգում նոր ուրեմն գործարաններ ստեղծելու հարցում։ Խնդիրը կապված էր նրանով, որ փաստացի TSMC-ին, որը գտնվում է ուրեմն Թայվանում, մարդից կարելի ասել սուս ու փուս իր գործարանային եւ արտադրական բոլոր հնարավորությունները տեղափոխվում է ԱՄՆ։ Սա չէր կարող չառաջացնել ուրեմն չինական իշխանությունների վրթովմունքը, այն պատճառով, որ Չինաստանը համարում է Թայվանը իր տիրապետության տակ գտնվող ուրեմն տարածք։ Համենայն դեպս չինացիները այդպես են կարծում, եւ ինչ գտնվում է հենց Թայվանում, փաստացի պատկանում է իրենց կարծիքով։ Դրա այդ համամիտ չէին ամերիկյան ուրեմն իշխանությունները, որոնք տրամադրեցին բավականին հաջող տարբերակ Արիզոնա նահանգում նոր երկու գործարանների կառուցման համար։ Առաջինը պետք է վերջացնել իր շինարարությունը 2024 թվականին, դա 7 նանոմետր տեղ ճարտարապետությամբ ստեղծվող ուրեմն չիպերի գործարաններ, իսկ երկրորդը արդեն 3 եւ 4 նանոմետր ճարտարապետությամբ ուրեմն ստեղծվող չիպերի գործարան պետք է լներ, որ Արիզոնայում նույնպես կառուցված, որը պետք է վերջացներ իր շինարարությունը 2026 թվականին։ Հաշվի առնելով, որ դեռևս աշնանը ամերիկյան իշխանությունները բավականին մեծ վետոներ էին դնում այն բոլոր նորանոր տեխնոլոգիաների վրա, որոնք կարող էին արտահանվել Չինաստան, չինացիները վախ մի քիչ կարելի ասել, որ մտավախություն ունեին այն առումով, որ հենց Թայվանից այդ արագ զարգացող ուրեմն կղզում գտնվող TSMC ընկերության բոլոր արտադրական հնարավորությունները կտեղափոխվեն ԱՄՆ, որը եւ տեղի ունենում աստիճանաբար, եւ չինացիները առանց վարանելու միանգամից փորձում էին որոշակի դատական ուրեմն հայցերով այդ պրոցեսը կանգնեցնել, սակայն ոչ մի ձև այդ հնարավորությունը փաստացի չեն կարողանում դրա դեմն առնել եւ փոքր արգելքներով փորձում են մասնակի ձևով դա թույլ չտալ։ Թայվանը գտնվում լինելով աշխարհի առաջին ուրեմն երկիրը, որը կարողանում է չիպերի արտադրությունը այդքան massական տարածել աշխարհով, մեկ էլ առաջին տեղը նա չի զբաղեցնի եւ աստիճանաբար կզիջի դա ԱՄՆ-ին, ինչը իհարկե ձեռք չի տալիս Չինաստանին։ Տեսնենք թե ինչպես դա կզարգանա եւ հետագայում ինչ ընթացք ունենա, քանի որ ԱՄՆ-ում նույն Արիզոնա նահանգում իր հնարավորությունները ուզում է օգտագործել նաեւ Intel ընկերությունը։ Ուրի ես ինչ ուժեղ էր։ Փաստը մնում է փաստ, որ արդեն բազում մասնագետներ կանխատեսում են, որ 2023 թվականին իբր թե տեխնիկայի, լինի դա կենցաղային, մնացած այլ չիպերի, որոնք կարող են օգտագործվել նույնիսկ մեքենաների արտադրության ոլորտում, նրանց որոշակի սղցություն կլինի եւ դրա հետեւանքով համապատասխանաբար գները կբարձրանան։ Արդյոք դա ճիշտ կանխատեսում է թե ոչ, դժվար է ասել, բայց մի բան հաստատ է, որ
մարդկանց հնարավորությունը, գնողունակությունը, կարելի ասել, այդքան էլ բարձր մակարդակի վրա չի, եւ փաստացի, եթե նրանք որոշեն գները բարձրացնել նույն կենսաղային իրերի վրա, եւ մարդիկ չկարողանան դա գնել, կարելի ասել անիմաստ ձևով, ու առևտուր մեղմ ասած այդքան մեծ չի լինի։ Մակարդակը եթե իջավ, ստիպված նրանք գնելն են պետք է իջեցնեն, որպեսզի գնողունակությունը բարձրանա։ Պահանջարկ քիչ կլինի, իսկ առաջարկը, եթե նույնիսկ արեստականորեն ձևով կրճատվի, միևնույն է հնարավորություն չի տա, որպեսի մարդիկ կարողանան դա ձեռք բերել։ Դա կարելի ասել իմ կանխատեսումն է, տեսնենք դեռ ինչ կլինի, դեռ SSD-ների և HDD-ների վաճառքը, RAM-երի տեսքով նաև RAM-երի վաճառքը գլխավորապես ցույց են տալիս հենց այդ ընթացքը գնման։ Տեսնենք հետագայում ինչի դա կբերի։ OnePlus-ը կսկսի արդեն արտադրել նոր մոնիտորներ, որոնք էկրանի որակով չեն զիջի նույն LG-ին եւ Asus-ին։ Ցանկալի է իհարկե հավատալ, արդեն հայտնի է, որ դուրս կգա երկու մոդելային շարք, առաջինը 27 դյումանոց WQHD, ուրեմն էկրանով տարբերակները, որոնք ունենան 165 Hz հաճախականությամբ, ուրեմն մոնիտոր, որոնք կլինեն 165 Hz-ով, ինչպես նաև ուրեմն USB Type-C հնարավորությամբ 65 Watt հզորությամբ կարելի այն միացնել միանգամից նոթբուքին առանց ուրեմն բլոկ պիտանիայի, եւ կունենան երկու Type-A տարբերակով USB 3.0, ինչպես նաև նոր HDMI դուրս, նոր HDMI տարբերակը կլինի 2.1, իսկ երկրորդ տարբերակը արդեն 24 դյումանոց տարբերակը կլինի OnePlus-ի, եւ նա ավելի համեստ պարամետրեր կունենա, ընդամենը 75 Hz հաճախություն, HDMI-ը նույն կլինի, USB պորտերի տարբերակները նույնը, դե տարբերակը արդեն իհարկե ոչ թե WQHD կլինի, այլ կլինի ընդամենը ուրեմն Full HD կետայնությամբ։ Տեսնենք, թե այս մոնիտորները ինչ իրենցից կներկасնեն, եթե OnePlus-ի նման սմարթֆոնները լավ տենց էկրաններին ապահովում եւ կարողանան գտնել այն ընկերությունը, որը տրամադրում է բավականին բարձր որակի էկրաններ, հնարավոր է, որ կարողանան մրցակցել նույն LG-ի եւ Asus-ի հետ։ Չնայած գնի առումով հնարավոր է այստեղ մի քիչ կաղեն, որովհետեւ բարձր մոդելը 27 դյումանոց տարբերակը 340 կանաչներով կարելի է ձեռք բերել, իսկ նույն Asus ProArt 27 դյումանոց տարբերակը, որը ճիշտ է ընդամենը 75 Hz է, բայց մնացած բոլոր առումներով եւ պորտերի առումով ավելի լավ տարբերակ է, ընդամենը $290։ Այդ $50 տարբերությունը կարող է տալ ինչ որ բան, որը հետևանքով մարդիկ ավելի կձգտեն այլ ֆիրմայի մոնիտոր առնել։ Տեսնենք, անցնենք հաջորդ լուրին։ LADA-ն եւ TESLA-ն ճանաչվել են ամենահին մոդելային շարք ունեցող ընկերությունները։ Այս ավելի ճիշտ տարբերակ է։ Ինչը պարզվում, որ ուրեմն արտաքին տեսքով, այսպես ասած, աչքի չընկնող, բայց բոլորին արդեն հայտնի Նիվա տարբերակը, որը արտադրվում է 1977 թվականից, համապատասխանաբար ուրեմն Motor Mac, ուրեմն մեքենաների ամսագիրը ճանաչվել է ամենահին մոդելային շարք ունեցող ուրեմն մեքենաներից մեկը, եւ դրանից հետ, այսինքն 19 տարի համարյա արտաքին տեսքի նա որոշակի փոփոխություններ էլ չի ունեցել, եւ կարելի ասել դրա տակ իհարկե չեն հաշվի առնում restyling-ները եւ ուրեմն face styling-ն, հա, ասում, sense banal կա, հա, face lifting-ները, հաստատացած 1977 թվականից անփոփոխ Նիվան քշվում է ճանապարներով եւ ոչ ոքի չի խանգարում, նույնիսկ նոր սերնդին այն դուր է գալիս եւ առանց խտրականության անցնում է ժամանակի կարելի ասել բովով։ TESLA-ն նույն կերպ իհարկե չի կարող գլուխ գովալ, միջին տևողությունը իր մոդելների 7-8-ից 9 տարի է համարվում եւ ամենահին մոդելային շարքը, որը անփոփոխ է մնացել, TESLA Model S-ն է։ Սա է մեքենաների հետ կապված այս հետաքրքիր լուրը։ Մնացած մեքենաները իհարկե այդքան էլ չեն կարող աչքի ընկնել, սովորաբար 2.5-ից 3 տարվա ընթացքում մոդելային շարքը փոխվում է, ավելի թարմացնելով արտաքին տեսքը, որպեսզի եւի գնորդներին ավելի հաճելի լինի նոր մեքենան առնելը։ Linux-ի սիրահարներին
Linux օպերացիոն համակարգից օգտվող մարդկանց հետաքրքիր կլինի տվյալ լուրը, այն կապված է հենց Linux Torvalds-ի հետ, որը հենց Linux օպերացիոն համակարգի ստեղծողներից է։ Նոր հայտարարությամբ է հանդիս եկել հեղինակ օպերացիոն համակարգի, այն է, որ Linux-ի 6.1 միջուկի մեջ նոր կոդ ներառել է, նա համարում է անհնար բոլոր նրանց համար, ովքեր այդ կոդը ներառելու համար ուղարկում են deadline-ից ընդամենը մի քանի ժամ առաջ։ Խնդիրն առաջացել է նրանից հետո, երբ հենց որ միջուկի վերջնական տարբերակը արդեն պատրաստ է լինում, Linus Torvalds-ը ստանում էր նամակագրությամբ ծրագրավորողների այդ պատրաստած կոդը, որը ընդամենը մի քանի ժամ առաջ էր գալիս, երբ արդեն վերջնական տարբերակը նոր օպերացիոն համակարգի պետք է լույս աշխարհ հանել։ Սանից հետո արդեն Linus Torvalds-ը որոշել է, որ բացարձակապես ոչ մի ծրագրավորողից ոչ մի նամակագրական կապ ընդհանրապես չի բացի, եթե նա նախապես չլինի։ Նրա առած հայտարարությունը միանգամից աշխատեց եւ մարդիկ ծրագրավորները սկսեցին նույնիսկ 1-2 շաբաթ առաջ ուղարկել այն անհրաժեշտ կոդը, որը կթարմացնի օպերացիոն համակարգը։ Linus-ը ուրախ է, բոլորը ուրախ են, երևի օգտատերերն էլ նույնպես։ Անցնենք Apple-ի մասին նորություններին, որը ստիպված կլինի Եվրամիության, ուրեմն օրենսդրության համաձայն, մինչև դեկտեմբերի 27-ը 2024 թիվ փոխել իր ուրեմն սնուցման սարքերը Thunderbolt-ից, եթե չեմ սխալվում, դեպի USB Type-C։ Thunderbolt-ը իրանը չէ, Lightning։ Ինչով էր սա պայմանավորված, Եվրոմիությունում արդեն որոշել էին, որ բոլոր սարքերը արդեն USB Type-C-ով պետք է սնուցվեին, կոնկրետ սմարթֆոններին էր դա վերաբերում, Android համակարգով աշխատող սմարթֆոնները դրա հետ առանձնապես խնդիրներ չունեին, բայց Apple-ի հետ կապված որոշակի խնդիրներ կան, եւ որոշակի քաշքշուկից հետո Apple-ը արդեն ստիպված եղավ ընդունել, որ 2024 թվականի տվյալ ժամկետը նա ստիպված կլինի դա անել։ Կանի թե չէ, դա այլ հարց է, որովհետև օրենքի համապատասխանաբար ընդունումը Եվրոմիության կողմից չի նշանակում, որ Apple-ը կոնկրետ աշխարհում բոլոր սարքերի վրա դա կարող է կիրառել, այսինքն Եվրոմիությունում տարածվող սարքերը հնարավոր է եւ այդ Type-C-ն ստանան, իսկ մնացած տեղերում հնարավոր է, որ տարածաշրջաններում այլ դա չլինի։ Սակայն օրենքում կա որոշակի փոքր սղանց, կարելի ասել որոշակի հատված, որով կարելի է սեփական ձևով ուրեմն սնուցման սարքը ներկայացնել, այն է Apple-ը կոնկրետ ուներ տարբերակ, երբ Wi-Fi-ով հնարավոր էր ոչ միայն տեղեկություն տեղափոխել եւ ստանալ, այլ նաեւ Wi-Fi-ով հնարավոր է սնուցել սարքը։ Այդ տեխնոլոգիան ներառելու ժամանակ հնարավոր է նա կարողանա սղանցել այդ օրենքը եւ բոլոր պորտերից ազատվելով մաքուր հեռախոսը իր սեփական ուրեմն սնուցման այդ սարքի միջոցով ներկայացնել եւ այդ օրենքից մի կողմ քաշվել։ Apple-ի մոտ իմանալով Apple-ի սղալու յուրաքանչյուր հնարավոր դատից ուրեմն հնարավորությունները եւ իրավաբանների կարողությունը, նա կարող է դրան գնալ, չնայած նրան, որ եվրոպական շուկան կորցնել այնպես էլ չես ուզում գումարային առումով։ Շառնակելով Apple-ի թեման, ասենք, որ հակերները վերջապես jailbreak են արել iOS-ի 10-16-ը։ Jailbreak-ը տեղի ունեցել բոլորովին վերջերս, պարզվում է, որ դա ուրեմն հակերներից մեկը, որի նիկն էր Palera1N, ասում է, որ jailbreak-ը հնարավորություն կտա նույնիսկ դա անել iOS 16.1.1-ի վրա եւ iPadOS 16-ի վրա։ Համապատասխանաբար դա հնարավոր է դարձել ուրեմն exploit-ի հիմքում, որի անունն է check-m8 bootroom։ Տվյալ jailbreak-ը կարելի օգտագործել հետեւյալ սարքերի վրա: iPhone 8, iPhone 8 Plus, iPhone 10, iPad Pro 10.5 եւ 12.5 եւ 9 ծույմանոց երկրորդ սերնդի ուրեմն iPad-ների վրա։ Այսօր էլ այսքանը Apple-ով վերջացնենք այսօրվա նորությունները, եթե ձեզ դուր եկավ, անպայման թողնում ենք մեկնաբանություն եւ հավանելու կոճակը, ինչպես նաեւ սխում կարմիր կոճակը subscribe, կարելի ասել, որպեսզի հետագա նորությունները ավելի շուտ կարողանամ ներկայացնել եւ տեսնեմ, որ ընդհանրապես հետաքրքրություն կա այս ֆորմատի շրջանակներում։ Ձեզ հետ Umania-ն է, շատ հաճելի էր նորից նորություններով հանդես գալ ձեզ համար։ Լավ մնացեք։